Ողջույն, ձեզ հետ Գրիգորն է, շարունակում ենք խոսել GCP-ի մասին, վիրտուալ մեքենաների մասին։ Այսօր խոսելու ենք վիրտուալ մեքենաների մի քանի կարևոր կետերի մասին, որոնք դուք պետք է իմանաք։ Սակայն մինչ սկսելը, խնդրում եմ ձեզ բաժանորդագրվել ԱՐԻՔ-ին, տարածել ձեր էջերում, հասանելի դարձնել կրթությունը, քանի որ սա անվճար դասեր են և շուկայում շատ պահանջված են անպայն տեխնոլոգիաները։ Այսպես, ցանկացած VM instance, virtual մեքենա պետք է ասոցացվի մեկ պրոյեկտի հետ։ Ահա այստեղ դուք կարող եք տեսնել իմ պրոյեկտները։ Այստեղ գրած է New Project, սխմելով այստեղ դուք կստեղծեք նոր պրոյեկտ։ Հետագայում մենք կտեսնենք, թե ինչպես ստեղծել նոր պրոյեկտ։ Այս պահին պետք է հիշել, որ VM instance-ը ասոցացվում է պրոյեկտի հետ։ Մեքենաների տեսակները, machine type-ը կարող է տարբեր լինել ռեգիոնից ռեգիոն, այսինքն մի ռեգիոնում կարող է լինել մեքենաների մի տեսակ, մի ռեգիոնում մի տեսակ, և մի ռեգիոնում կարող է լինել մի մեքենայի տեսակ, որը կարող է չլինել այլ ռեգիոնում։ Ահա machine type-ը, տեսնում եք, օրինակ այստեղ կա, դուք պետք է ուղղակի այստեղ փոխելով ռեգիոնը տեսնեք, թե որ ռեգիոնում կա որ մեքենան։ Եթե ունեք running instance, դուք չեք կարող փոխել machine type-ը, մեքենայի տեսակը, եւ այսպես ասած կարգավորել VCP-ն եւ հիշողությունը։ Դուք պետք է սկզբից կանգնեցնեք այդ մեքենան, ապա միայն նոր փոխել նրա պարամետրերը։ Ահա տեսնում ենք, ունենք running instance, աշխատող instance, վերեք սեղմենք նրա վրա, այստեղ գրված է edit, եկեք սեղմենք edit-ի վրա, հիմա բացում է edit-ի edge-ը, սակայն մեր մեքենան աշխատող է, այսինքն այն running է, և մենք տեսնում ենք, որ չենք կարող փոխել մեքենայի տեսակը և հիշողությունը։ Բերեք կանգնացնենք virtual մեքենան, նշում ենք այն, կամ կարող ենք չնշել, գալ այստեղ և stop տալ, stop, սպասենք միջև ստատուսը դառնա stopped, այսինքն վիրտուալ մեքենան ամբողջովին կանգնեցվի, ահա այստեղ ներքևը գրեց instance stop, սպասենք միջև նշանը, ահա stop դառավ, սեղմում ենք նրա վրա, գալիս ենք edit, և տեսնում ենք, որ հիմա մենք կարող ենք ուրեմն փոխել հիշողությունը, ահա 4 գեգ է, կարող ենք սարքել 8 գեգ եւ այլն, սա շատ կարևոր կետ է։ Մենք կարող ենք ուրեմն վիրտուալ մեքենան ֆիլտրել տարբեր պարամետրերով։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ եթե մենք ունենք բազմաթիվ վիրտուալ մեքենաներ, մեզ պետք է գտնել որևէ մեկը, ապա այստեղ տեսնում եք գրած է ֆիլտր։ Ֆիլտրը ունի տարբեր օպցիաներ, կարող ենք ֆիլտրել ID-ով, անունով, ստատուսով, զոնայով, մեքենայի տեսակով, network-ով, label-ով, IP ասցեներով։ Բերեք զոն գրենք, կամ ջնջենք զոնը, գրենք ուրեմն stop, տեսնում ենք, որ ստատուսը բերում է running, stop suspended, կարող ենք stop instance-ները գրել, եթե ֆիլտրը կբերի մեզ այն instance-ները, որոնք այս պահին stop են եղած, կանգնեցված են։ Instance-ը դա zonal resource-ը, այսինքն այն պետք է գտնվի որևէ ռեգիոնում, որևէ specific zone-ում։ Իսկ image-ները, դրանք global են։ Դու կարող ես նաև image-ին access տալ այլ project-ին, եթե դրա կարիք կա, այսինքն image-ը կարող է տարբեր project-ների համար հասանելի լինել։ Իսկ instance-ը ոչ, instance-ը միայն մեկ zone-ի, մեկ ռեգիոնի, մեկ project-ի համար է։ Նաև instance template-ն են by default-ով global, սակայն դու կարող ես այդ instance template-ի որևէ resource կարգավորել regional, ապա այն կլինի regional zonal resource, default-ով instance template-ը global է։ Բերեք միացնենք մեր virtual մեքենան, start, virtual մեքենաները ունեն default-ով միացված automatic monitoring, որը կոչվում է automatic basic monitoring։ Ինչ է դա նշանակում, ես ձեզ ցույց կտամ, սպասենք մինչև մեր instance-ը կրկին աշխատի, ահա աշխատեց, գալիս ենք այստեղ, սեղմում ենք սա view monitoring, տեսնում ենք մեր թե monitoring-ում ինչ կա, ուրեմն default-ով մետրիկաներ կա, CPU utilization, այսինքն central processor unit-ի օգտագործումը, network-ը, ահա default-ով կա, թե ինչ ցանցային մուտք և ելքեր կա, ինչպես նաև disk throughput-ը, IOPS-ը,
A դիսկը, սեղմում ենք դիսկի վրա, եւ տեսնում ենք դիսկ throughput, այսինքն մեգաբիթ վարկյան IOPS-ները կան նաեւ այլ մետրիկաներ, օրինակ հիշողությունը, սակայն հիշողության համար դուք պետք է ինստոլանեք agent-ը, այսպես ասած հատուկ ծրագիրը, որը դուք ինստոլ եք անում ձեր VM instance-ի վրա, որպեսզի virtual մեքենայի վրա, որպեսզի այդ մետրիկաները ստանաք default-ով memory-ին միացված չէ basic monitoring-ի մեջ, memory համար եւ disk space utilization-ի համար cloud monitoring agent-ը պետք է միացվի։ Այսքանը այս դասի համար, շնորհակալություն։